մեծարգո վարչապետ եւ հարգելի պարոն Մխիթարյան, շատ կարեւոր փաստեր նշվեցին այսօր եւ նման նախաձեռնությունները նաեւ պատասխան են ցավալիորեն երբեմն հնչող են հարցին, որ հա բայց այդ չեն այդ Սփյուռքը, այսինքն ինչ են արել կամ Սփյուռքի ներուժը, հնարավորությունը, ներգրավվածության ողջ պոտենցիալը, երբ որ չափվում է պատերազմական պայմաններում, ասենք Հայաստան հիմնադրամին տված բարեգործական գումարներով, որը շատ սխալ մոտեցում է, սա է ճիշտ պատասխանը այդ ամենի։ Այսինքն պոտենցիալը նպատակասլաց ձևով հենց ձեր ղեկավարությամբ հարաբերությունների փոխելն էր բարեգործությունից դեպի ներգրավվածություն, ներդրում, մարդկային ռեսուրսների ներգրավվածություն, իրական հնարավորությունների շարունակական եւ անգլերեն ասեմ sustainable ներգրավվածությունը, որը պետք է շահութաբեր լինի բոլոր կողմերի համար եւ նման այս նախաձեռնությունները եւ բիզնես ներդրումները դրա ամենալավ օրինակն ու ապացույցն են ու մինչեւ վերջ պետք է սա հասցնենք, որպեսզի նաեւ կիրառականորեն կարողանանք ներկայացնել հանրությանը։ Շատ լավ։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։